Բարձրաբերձ լեռների փեշերին ձմեռը երկար է ձգվում, տարվակեսից ավելին այստեղ ձյուն է։ Գարնանային օրերն էլ հիմնականում անձրևային են։ Սեզոնային ինժեներական աշխատանքներն առօրյայի հիմնական մասն են։ Դիրքը հարկ է մշտապես պատրաստ պահել, բացառել որևէ բացթողում, ինչը կարող է խոչընդոտ հանդիսանալ մարտական խնդրի կատարմանը։ Ուստի ձյան հալվելուն պես տղաները գործի են անցնում։ Կատարում ենք ինժեներական աշխատանքներ, դիրքերի բարելավում, ինչպես նաև կացանների բարելավում, աշխատում ենք ամեն ինչը բարելավենք, ավելի բարձր մակարդակով իրականացնենք մարտական հերթապահություն։ Դիրքապահների մեծ մասը 2020-ին Արցախում էր, կամավորագրվել էին պատերազմի առաջին իսկ օրերին։ Մարտական խնդրով Վաշտի անձնակազմը տեղափոխվել էր Քարվաճար, որտեղ մի քանի հերթափոխով մասնակցել են պաշտպանական գործողությունների, կասեցրել հակառակորդի գրոհներն ու կանխել առաջխաղացումը։ Պաշտպանել ենք մեր հայրենի հողը, մեր քերծերը, մեր ժայռերը պահպանել ենք մինչև վերջին օրը, կռվել ենք արիաբար, հետ ենք դարձել պատերազմից հետո, հիմա մեր դիրքերը մենք անառիկ պահում ենք մեր դիրքերը, ինչպես որ կարգն է, անկոտրում ձևով, մարտական ձևով։ Հրայրը վստահեցնում է, որ արել են ամեն հնարավորը, կռվել են ուժերի ներածին չափով, արել անհնարին անգամ։ Պատերազմի դասերը ցավոտ էին, բայց եւ անցած ճանապարհը վերանայելու թանկն ու կարևորը վերաարժևորելու հնարավորություն։ Այսօր առավել մեծ պատասխանատվությամբ անկոտրում ոգով շարունակում են ծառայությունը պետական սահմանի իրենց վստահված հատվածում։ Հրադադարի խախտում չի նկատվել, չի գրանցվել, այսքան ժամանակ զբաղվում ենք մեր ծառայությունը առօրյա։ Սերյոժան համազգեստ կրելու որոշումը կայացրել է դեռևս 5 տարի առաջ, հետևելով հոր օրինակին։ Հայրը Արթուր Ջարահյանը Արցախյան առաջին պատերազմի տարիներին կամավորագրվել ու Արցախ էր մեկնել։ Չլդրան, Դրմբոն, Մարտակերտ, Սերյոժան պատերազմի մասին հոր հիշողությունները, պատմությունները լսելով է մեծացել ու պատերազմի օրերին էլ հենց այդ պատմություններով ներշնչված հոր հետքերով Արցախ էր մեկնել։ Ոնց որ մեր այդ պատերազմական այդ ոգով, որ իրանք հաղթել են, հաղթանակել են սահմանը, հող, հայրենասիրություն, ես էլ այդ մտածելակերպով, այդ հոգեբանությամբ մեծացել, չնայած իրանից թաքնում եմ այս մտել զինվորական ծառայության, բայց սիրել եմ այդ գործը, սիրում եմ այս գործը, ամենակարևորը պատվով եմ կրում իմ համազգեստը։ Անձնակազմը մարտունակ վիճակում է, իրենց բարոյական վիճակը կայուն է, շատ բարձր է ու ցանկացած խնդիր պատրաստ են կատարելու, պատրաստ ենք մեր դիրքերը ամուր եւ անառիկ պահել։ Այս պահին առաջնագծի այս հատվածում հարաբերական անդոր է հակառակորդը, հրադադարի ռեժիմը չի խախտում, սակայն խաղաղությունը շարունակում է փխրուն մնալ։ Տղաներն ասում են, վերջնական խաղաղություն կհաստատվի միայն այն ժամանակ, երբ կվերականգնվի պատմական արդարությունը։ Նաեռահամբարձումյան, Վոլոդիա Տերաստվածատրյան, Զինուշ։